Քրիստոսով եղբայրներ քույրեր, ես խնդրում եմ բոլորս միաբան ասենք փառք Աստծուն։ Նա արժանի է փառքերի։ Այսօր այնքան հրաշալի օր է, ինձ համար ես շատ եմ այս խոստովանությունը անում, ես իմ սրտի մեջ եմ սա նայում, որ իմ համար այս 3 կարևոր օրերը շատ յուրահատուկ են։ Առաջի հերթին Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդը, հետո Քրիստոսի հարության օրը եւ հետո Սուրբ Հոգու մկրտության օրը։ Սա հոգևոր կյանքի հիմքերից է։ Սա հոգևոր կյանքի մեջ ամենակարևոր տեղերից է, եղբայրներ քույրեր։ Սա հրաշալի օրեր է, մեր մամիկոն եղբայրն ասում է Պենտեկոստեն սկսվեց, բայց թող չավարտվի։ Մինչև վերջ գնա, թող մկրտությունները, լեցունությունները շատ լինեն։ Եղբայրները շատ հետաքրքիր խոսեցին, ես ուզում եմ շարունակել եղբայրներիս խոսքը եւ կարդալ Գործք առաքելոց առաջի գլխից, Գործք առաքելոց առաջի գլխից 4-րդ համարից։ Անոնց հետ մեկտեղ գտնված Ատենը ապսպրեց անոնց, որ Երուսաղեմեն չհեռանան, հապա սպասեն հորը խոստմունքին, որը սավ ինձ մել լսեցիք, վասնզի իրավ Հովանես ջրով մկրտեց, բայց դուք շատ օրեր չանցած Սուրբ Հոգիով պիտի մկրտվիք։ Անոնք ալ մեկտեղ գալով կհարցնեին իրեն ու կսեին. Տեր, Իսրայելի թագավորությունը այս ժամանակին նորեն պիտի հաստատես։ Ըսավ անոնց, ձեզի չի վերաբերվում ժամերը եւ ժամանակները գիտնալը, որ հայրը իր իշխանության մեջ դրավ։ Բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած Ատենը զորություն պիտի առնեք ու ինձի համար վկաներ պիտի լինեք Երուսաղեմի մեջ, բոլոր Հրեաստանի, Սամարիայի ու մինչև երկրին ծայրերը։ Եղբայրներ քույրեր, աշակերտները, առաքյալները տեսել էին Հիսուսի խաչելությունը, տեսել էին Հիսուսի հարությունը, Հիսուսի հետ հաց էին կերել իր հարությունից հետո։ Եվ նույնը Տեր Հիսուս իրանց ասեց, որ մի հեռացեք ստեղից, դուք շատ օրեր չի անցնի, դուք պետք է մկրտվեք Սուրբ Հոգիով։ Առաքյալներին ուրիշ բաներ հետաքրքրում, թեկուզ տեսել էին Հիսուսի հարությունը, թեկուզ իր հետ շփվել էին, բայց իրանք մտածում էին, որ Իսրայելի թագավորությունը հաստատվի։ Իրանք մտածում էին, թե այս աշխարհում ինչ պետք է կատարվի։ Տեր Հիսուս Քրիստոս մատը ուղեց իրանց հոգևոր կյանքի վրա, ասեց ձեզի չի վերաբերվում այս ժամանակները։ Ես այս խոսքերը որ խոսում եմ եւ կարդում ենք եղբայրներ քույրեր, ուզում եմ որ ամեն մեկս մեր հոգու մեջ անձնաքննություն անի, ինձանից սկսած, որպես հոգևոր մարդիկ, որպես Սուրբ Հոգով մկրտված մարդիկ։ Այսօր ինչի վրա ենք մեր մատը դնում եւ ինչի վրա ենք ուշադրություն դարձնում։ Հիսուսը ասեց ձեզի չի վերաբերվում ժամերը եւ ժամանակները։ Ձեզի մի բան է պետք, որ չհեռանաք Երուսաղեմից, չհեռանաք Աստծո տնից, չհեռանաք եկեղեցուց, մինչև որ երկնքից զորություն առնեք, մինչև որ Սուրբ Հոգով մկրտվեք եւ Սուրբ Հոգով լեցվեք, այդ ժամանակ նոր իմ վկաներս կլինեք։ Նոր իմ վկաներս կլինեք, թե այնտեղ որտեղ որ ապրում եք, թե ամբողջ աշխարհի մեջ։ Եղբայրներ քույրեր, սա շատ կարևոր բան է իմ ու բոլորիս կյանքում, որ մեր հոգևոր կյանքում ուշադրություն դարձնենք մեր հոգևոր լեցունության վրայով։ Մենք եղբայրներ ունենք ու շատ լավ խոսում են Սուրբ Հոգու լեցունության վրայով, որը մեր հոգևոր կյանքի համար սա շատ կարևոր է, որովհետև Սուրբ Հոգին կարող է միայն մեզի առաջնորդել երկինք, որովհետև Սուրբ Հոգին կարող է մեզի գալիքները պատմել, որովհետև Սուրբ Հոգին մեզի կարող է ամեն ճշմարտության տանել, եղբայրներ քույրեր։ Սուրբ Հոգու մասին նաև գրված է Հին Ուխտում։ Ես ուզում եմ կարդալ մի հատված Եսայի մարգարեությունից 32-րդ գլխից, Եսայի մարգարեություն 32-րդ գլուխ 16 համարից եմ սկզբում ուզում կարդալ։ Այն ատեն անապատի մեջ իրավունք պիտի բնակվի ու պտղաբեր արտի մեջ արդարություն պիտի հանգչի եւ արդարության գործը խաղաղություն ու արդարության արդյունքը հանգիստ ու ապահովություն պիտի լինի հավիտյան։ Ով է ուզում իր հոգևոր կյանքում այսպես լինի, որ իր հոգևոր կյանքում արդարություն բնակվի եւ արդարության գործը խաղաղություն լինի եւ այդ արդարությունը մեզի տանի հանգստի եւ ապահովության հավիտյան, այսինքն Քրիստոսի գիրկը։ Ես ուզում եմ այդ ձևի կյանք ապրել հավիտյան, բայց մինչև այդ ինչ է գրված Սուրբ Գիրքը մեզի հիշեցնում է
Եսայի մարգարեության ես 32-ի 16-ից կարդացի, բայց կարդամ 15 համարը։ Մինչև որ վերեն մեր վրա հոգիդ հապվի, ու անապատը պտղաբեր արտի դառնա, ու պտղաբեր արտը անտառ համարվի։ Երբ հասա կատարվում, երբ մարդու ներսի անապատը դառնում անտառ, երբ դառնում արտ եւ անտառ համարվում, եղբայրներ քույրեր, երբ որ մեր ներսը Սուրբ Հոգու լեցունություն է լինում, երբ որ մենք Սուրբ Հոգով մկրտված ենք լինում, մենք ունենք նաև այստեղ շատ հոգիներ, որոնք Սուրբ Հոգով մկրտված չեն։ Ես խնդրեի, որ վերջում եղբայրները աղոթք անեին, որ չմկրտված հոգիները գային առաջ, որպեսզի իրանց համար աղոթք արվի, որովհետև Սուրբ Հոգու մկրտված, Սուրբ Հոգով չմկրտված մարդիկ դա լուրջ հոգևոր կյանքում դժվարություններ են ունենում։ Ես ուզում եմ կարդալ եղբայրներ, քույրեր, մի քանի տեղեր Սուրբ Հոգու կարևորությունը մեր կյանքում, որպեսզի մեր նախանձավորությունը շարժվի։ Որովհետև գիտեք, մարդիկ կա Սուրբ Հոգով մկրտվել են, բայց Սուրբ Գիրքը ասում է, որ հոգին մի մարեք ձեր մեջ։ Այսինքն հոգուն տեղ չեն տվել իրանց կյանքում։ Եղբայրներ, քույրեր, Սավուղն էլ Սուրբ Հոգով լեցվեց, բայց ինքը չպահեց այդ հոգին։ Ինքը տեղ չտվեց այդ հոգին ու խայտառակ վիճակների մեջ ընկավ։ Մեծ դժվարությունների մեջ ընկավ, որը մենք գիտենք։ Սուրբ գրքում գրված է Առաջի Թագավորաց 10-րդ գլուխ 6-րդ համարում այսպիսի համար կա գրված. այն ատեն քու վրա, Սավուղի մասին է խոսքը գնում, այն ատեն քու վրա Տիրոջը հոգին պիտի գա ու անոնց հետ մարգարեություն պիտի ինես ու դու պիտի փոխվես եւ ուրիշ մարդ պիտի լինես։ Երբ որ մարդու վրա Աստծո հոգին իջնում է, ինքը փոխված մարդ է դառնում, ինքը ուրիշ մարդ է դառնում։ Մենք հոգևոր ծառայություններ ենք անում, հոգևոր գործեր ենք անում։ Ես տեսել եմ շատ մարդիկ, որ հոգևոր գործերի մեջ առաջ են գնացել ու դա շատ լավ է։ Եկեղեցում կարիք կա հոգևոր գործը առաջ գնա, Աստծո գործը առաջ գնա, բայց եթե Սուրբ Հոգու լեցունության հետևանք չի լինում, եթե հավատքի հետևանք չի լինում դա, մարդը վերջնական արդյունքում ինքը բողոքում է իր արածի վրայով, տրտնջում է իր արածներից, որովհետև սա աստվածային կյանքի հետ կապ չի ունենում։ Ես ուզում եմ կարդալ մի քանի հատվածներ, թե ինչքան մեծ կարևորություն ունի մեր կյանքում Սուրբ Հոգով լեցվելը եւ ովքեր որ մկրտված չեն Սուրբ Հոգով մկրտվելը։ Գործ Առաքելոց 6-րդ գլխում 8-րդ համարում գրված է. Ստեփանոս, որ հավատքով ու զորությունով լեցված մարդ էր, մեծ հրաշքներ ու նշաններ կներ ժողովրդին մեջ, բայց ոմանք այն ժողովարանեն, որ ազատացիներուն ու կերանացիներուն եւ աղեքսանդրացիներուն ժողովարան կսվեր, ոմանք որ Կիլիկիային ու Ասիային ելային ու Ստեփանոսի հետ վիճաբանություն կնեին։ Վիճում էին այս մարդիկ Ստեփանոսի հետ, բայց ինքը հավատքով ու զորությունով լեցված էր, բայց չէին կրնար դեմ դնել այն իմաստությանն ու հոգին, որով անք խոսեր։ Եթե մարդը Սուրբ Հոգով լեցված է լինում, եղբայրներ քույրեր, Սուրբ Գիրքը մեզի հիշեցնում է, հոգ մի արեք, երբ որ ձեզի հարցեր կտան, ձեզի ատյանների առաջ կկանգնացնեն, ինչ որ մի փորձությունների առաջ կլինեք, Սուրբ Գիրքը մեզի հիշեցնում, ասում է, հոգ մի արեք դրա մասին, որովհետև նույն ժամին ձեզի խոսք պետք է տրվի, եւ այդ խոսքը Աստծո հոգուց է լինելու։ Սուրբ Գիրքը մեզի սովորացնում է, որ հոգևոր մարդու ամենակարևոր բանը Սուրբ Հոգով լեցվելն է։ Հոգևոր մարդու ամենակարևոր բանը Սուրբ Հոգով մկրտված լինելն ու Սուրբ Հոգով լեցվելն է, եղբայրներ քույրեր։ Սուրբ Գիրքը նաև մեզի սովորացնում է Հովանու ավետարան 7-րդ գլուխ մենք երգեցինք էլ, խորը երգեց այս երգը, եղբայրներ քույրեր։ 7-րդ գլուխ 34 համարում գրված է. տոնին վերջին օրը Հիսուսը կայնել էր, կաղաղակեր ու կսեր։ Ինչի համար էր Հիսուսը աղաղակելով ասում, սիրելիներ։ Ինչի համար էր Հիսուսը սրան մեծ կարևորություն տալիս։ Ինքը աղաղակելով էր սա ասում. եթե մեկը ծառավ է, թող ինձ գա ու խմե։ Այսօր բոլորը ծառավ են։ Ոչ թե մեկն է ծառավ, այլ բոլորը ծառավ են եւ բոլորս ծառավ ենք։ Եղբայրներ քույրեր, եկեք խոստովանություն անենք։ Ինձանից սկսած մենք բոլորս կարիք ունենք այս լեցունության։ Թող գա ու խմե, ան որ ինձի հավատա, ինչպես Գիրքը կսե, անոր փորեն, կենթանի ջուրի գետեր պիտի բխեն։ Այս սավ հոգիի համար, որ իրեն հավատացողները պիտի առնեն։ Ովքեր են առնում Սուրբ Հոգին, ովքեր որ Հիսուսին հավատում են։
Այս է սա հոգի համար, որ իրեն հավատացողները պիտի առնեն։ Ով որ ծառավա Սուրբ Գիրքը ասում է թող գա ու խմի եւ իր փորից ոչ թե ծորակա հոսելու, ոչ թե աղբյուրա հոսելու, այլ ասում է կենթանի ջրի գետերա հոսելու։ Այդ գետերը երբ որ բխում է, մարդու ծառավը հագենում է։ Մարդը երբ որ աղոթքի ժամանակ հանդիպում է Հիսուսին, գիտեք ինչ, հիմա որ ում էլ հարցնեն ինքը շատ հոգսեր ունի, ում էլ որ խոսացնեն ինքը շատ խնդիրներ ունի, առողջական խնդիրներ շատ կան մեր մեջ, ֆինանսական խնդիրներ կան, նյութական խնդիրներ կան, տարբեր խնդիրներ կան, բայց եղբայրներ քույրեր, երբ որ մարդը հանդիպում է Աստծուն, իրան ոչ մի խնդիր չի հետարքրում, որովհետև Քրիստոսի հետ հաղորդակցվելուց, Քրիստոսի ներկայությունը վայելելուց, երկնքից իջած հաց ուտելուց, ներսի աղբյուրը եւ գետերը բխելուց, մարդուն էլ ոչ մի բան չի հետարքրում, որովհետև մարդը միայն բավարարված է լինում, երբ որ Սուրբ Հոգով լեցված է լինում, իրան չի հետարքրում, այսօր իրան բարձրացրին, վաղ իրան ցածրացնեն, ուշադրություն դարձրեցին, դա բացարձակ իրան չի հետարքրում, իրան հետարքրում է, որ ինքը Քրիստոսի ներկայության մեջ իր սերը վայելի, ներքին սենյակի մեջ Քրիստոսի հետ, հոր հետ եւ Սուրբ Հոգու հետ միասին ընթրիք անի, եւ այդ հնարավորությունը այսօր Աստված մեզի բոլորիս տվել է, եղբայրներ քույրեր, ես խնդրում եմ օգտագործենք այս հնարավորությունը, որպեսզի մեր գալու ու գնալու մեջ մենք տարբերություն տեսնենք, որպեսզի մեր ներսը նախանձավորություն լինի, Աստծո հոգուն տեղ տանք։ Դուք պատկերացնում եք մի մարդ, որ Աստծո հոգին իր վրա իջավ, եւ ինքը մարգարեություն արեց, եւ ինքը փոխվեց եւ ուրիշ մարդ եղավ, այս ինքը տեսնում է թե չէ։ Տեսնում է, բայց տեղ չտվեց այդ կյանքին։ Տեղ չտվեց իրան այդ կյանքին, ու Աստծո հոգին իրանից հեռացավ։ Ու շատ մեծ լուրջ խնդիրների առաջ կանգնեց, ու դառը վախճան ունեցավ։ Եղբայրներ քույրեր, Աստված մեզի ուզում է մեր կյանքում այդ լեցունությունը գնալով ավելի շատանա։ Աստված ուզում է մեր կյանքում, որ մեր ծառաված սիրտը հագենա իր ջրերից խմելուց, եղբայրներ քույրեր։ Եվ մեր կյանքում շատ ժամանակ հարցեր առաջանում, եւ այդ հարցերի պատասխանը մենք երբ ենք տեսնում։ Ոչ թե տեսնում ենք մեր շատ գիտությունով, շատ իմաստությունով, ոնց որ եղբայրս ասեց, որ շատ հետաքրքրվում ենք ինչ պետք է լինի, ինչ է կատարվելու։ Աստված դրա համար մեզի չի կանչել։ Այսօր շատերն էլ հետաքրքրվում են, լավ, ինչ պետք է լինի, ասենք, ինչ որ մի ժամանակ հետո։ Առաքյալներն էին հարցնում, Իսրայելի թագավորությունը երբ պետք է վերականգնես։ Բայց Աստված ուրիշ բանի վրա մատը դրեց, եղբայրներ քույրեր։ Ինչ է ուզում Աստված մեր կյանքում սովորեցնի մեզի։ Երբ որ մարդը հոգիով լեցված է լինում, Աստծո խոսքը մեզի սովորացնում է Հովանու ավետարանի 16-րդ գլուխ մեզի շատերից ծանոթ տեղ եմ ուզում կարդալ, գրված է 13 համարից։ Իսկ երբ ինքը ճշմարտության հոգին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդե ձեզ։ Այսինքն Սուրբ Հոգին, երբ որ մեզի առաջնորդում է, դա միայն ճշմարտության առաջնորդում։ Եվ շարունակության մեջ ասում է, վասնզի ոչ թե ինքն իր մե պիտի խոսի, հապա ինչ որ լսե, զայն պիտի խոսի, եւ ինչ պետք անի, ու գալիքները ձեզի պիտի պատմե։ Այսօր շատերին հետաքրքրում է ինչ պետք է լինի հետո։ Աստծո խոսքը ասում է, դու լեցվի Սուրբ Հոգիով, դու տեղ տուր Սուրբ Հոգուն, ինքը քեզի կառաջնորդի ճշմարտության եւ քեզի կպատմի գալիքները, կպատմի այն ինչ որ պետք է։ Չի պատմի այն ինչ որ մեզի պետք չի, կպատմի այն ինչ որ մեզի պետք է։ Ոնց որ եղբայրս ասեց, երբ որ Նեման ասորին իր ծրագրով գնացել էր, ինքը նպատակ ուներ, ինքը վերջը ծախս էր արել, երկրից երկիր էր գնացել, բայց չբավարարեց այն վիճակը, ինչը որ ինքը լսեց։ Բայց մի բան, իր անկերոջը լսեց, իր ծառայողին լսեց, իր զինվորին լսեց, ու լսեց այն, ինչը որ պետք էր, լսեց այն, ինչը որ պատճառ եղավ իր բժշկության, լսեց այն, ինչի համար որ ինքը դատարկ չէր իր գալն ու գնալը, բայց ինքը լրիվ ուրիշ նպատակ ուներ։ Մենք էլ կարող է շատ տարբեր նպատակներ ու ծրագրեր ունենանք, բայց տեղ տանք Սուրբ Հոգուն։ Ես խնդրում եմ, տեղ մի տվեք մարդկային հարաբերությունների զարգացմանը, մարդկանց մեջ երևալու բարձրացմանը, եղբայրներ քույրեր, տեղ տանք Սուրբ Հոգուն, որ բնակվում է խոնար սրտերի մեջ, որ ինքը մեզի ճշմարտության առաջնորդի եւ ինքը մեզի պատմի այն, ինչի կարիքը որ մենք ունենք սիրելիներ։
որովհետև Սուրբ Հոգով լեցված մարդը ինքն իրան ապահով ազգում, Սուրբ Հոգով լեցված մարդը ինքն իրան երջանիկ ազգում։ Եվ մի տեղ էլ ուզում եմ կարդամ, սիրելի Աստծո ժողովուրդ, մեր բոլորի շինության համար Հռովմեացիներից թուղթ 8-րդ գլուխ 14 համարից շատ կարևոր խոսքեր մեր հոգևոր շինության համար։ Հռովմեացիներից թուղթ 8-րդ գլուխ 14 համարից վասնզի անոնք, որ Աստծո հոգիով կառաջնորդվեն, անոնք Աստծո որդիներն են։ Հոգին դա մեծատառով է գրված, ովքեր որ Սուրբ Հոգիով առաջնորդվում են, նրանք Աստծո որդիներ են։ Շատ բաներ կարելի է ասել հոգևոր կյանքի մեր աճի համար, բայց Աստծո խոսքը սրա մասին է մատը դնում, որ ասում է, ովքեր որ առաջնորդվում են Սուրբ Հոգիով, նրանք են Աստծո որդիները։ Քանզի դուք ծառայության հոգին չառեք կրկին վախենալու, ապա որդեգրության հոգին առիք, որով կկանչենք Աբբա Հայր, որանով կկանչենք Աբբա Հայր։ Նույն ինքը հոգին վկայություն կտա մեր հոգիի հետ։ Աստծո Սուրբ Հոգին այնքան է մտերմացած մեր հոգու հետ, Աստծո Սուրբ Հոգին այնքան է մեկացած մեր հոգու հետ, այնքան է ուզում, որ մենք մեկ լինենք, որ Քրիստոս իր աղոթքի մեջ ասեց 17-րդ գլխում Հովանու ավետարան 21-22 համարներում, եղբայրներ, քույրեր, այնքան է մեկացած, որ ասում է նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգիների հետ, մենք Աստծո որդիներ ենք։ Սա մարդը չի վկայում, սա ժողովուրդը չի վկայում, սա Աստծո հոգին է վկայում։ Եվ եթե որդիներ, ուրեմն ժառանգորդներ, Աստծո ժառանգորդներ ու Քրիստոսի ժառանգակիցներ, եղբայրներ, քույրեր, մենք համարվում ենք Աստծո ժառանգորդները, մենք համարվում ենք Քրիստոսի ժառանգակիցները։ Եվ սա ով է վկայում։ Ոչ մի մարդ չի վկայում, սա վկայում է Սուրբ Հոգին մեր հոգիների հետ, որպեսզի եթե իր չարչարանքներուն կցորդը լանք, իր փառքին էլ հաղորդ լինենք։ Եթե այս վկայությունը որպես ճշմարտություն մեր կյանքում բացվում է եւ մենք տեսնում ենք, որ Աստված ամեն կողմից մեզի ցանկապատել եւ ապահովել է, որ Աստված ինքը վկայում է իր Սուրբ Հոգիով, որ մենք իր որդիներն ենք եւ Աստծո ժառանգորդներն ենք եւ Քրիստոսի ժառանգակիցներն ենք, մեզի չի հետարքրում եւ չի անհանգստացնում ոչ մի չարչարանք։ Մեզի չի հետարքրում ու չի անհանգստացնում մեր հոգևոր կյանքում ոչ մի նեղություն, որովհետև եթե չարչարանքներին կցորդ ենք լինում, սատանում է իր փառքին հաղորդ լինելու, սատանում է իր հետ հավիտյան ապրելու, սատանում է իր հետ իր քաղցրությունն ու ներկայությունը վայելելու Քրիստոսով եղբայրներ քույրեր։ Թող Աստված օգնական լինի։ Ես խնդրում եմ մեր հայացքը ուղենք Իրան։ Ինքը ստեղ ներկա է իր խոսքի համաձայն։ Ոչ թե մեր արժանինքների համաձայն։ Առաքյալները շատ բան չէին հասկանում տվյալ պահին։ Աշակերտները շատ բան չգիտեին։ Իրանք ուզում էին, որ իրանց երկիրը ապահով լինի, իրանք ուզում էին, որ իրանց համար լավ լինի։ Շատ բան չգիտեին, բայց այդ արժանինքների հիման վրա չէր, որ Աստված Սուրբ Հոգով մկրտեց։ Հապա իրենք հնազանդվեցին Աստծո խոսքին, թեև ունեին շատ տկարություններ, թեև վախեր ունեին, թեև ուրացել էին, բայց այդ խոսքին հնազանդվեցին եւ չհեռացան անորոշ ժամանակով։ Իրանք չգիտեին, Հիսուսը չէր ասել կոնկրետ որորը որ ժամին, ուղղակի ասել էր չհեռանաք, անորոշ էր։ Բայց իրանք որ հնազանդվեցին այդ խոսքին, անկախ իրանց զորավոր լինելուց, Աստված այցելություն արեց եւ Սուրբ Հոգով մկրտեց իրաց, ոնց որ եղբայրներս ասեցին։ Հիմա անկախ նրանից, թե մենք ինչ վիճակ ունենք, անկախ նրանից, թե մենք ինչ կարողության տեր մարդիկ ենք, հնազանդվենք Աստծո խոսքին։ Մեր ընտրությունը հաստատ պահենք, եղբայրներ քույրեր։ Նա որ խոստացել է կտա, ու սա մեր արժանինքների հետ կապ չունի։ Սա իր խոստմունքների հետ է կապված, որ ինքը սիրում է մեզ, ինքը ուզում է, որ մենք լեցվենք, ինքը գիտի, որ մենք առանց իր ոչինչ չենք կարող անել։ Եվ ինքը ուզում է, որ լեցված կյանքում հաղթական կյանք ապրենք։ Եկեք սրտանց աղոթք անենք, մեր սրտերը բաց անենք Տիրոջ առաջ, որպեսզի Աստծո հոգին լեցվի եւ ոչ մի արգելք չլինի մեր կյանքում, որ այստեղ իր հրաշքները կատարվի, եղբայրներ քույրեր։